Mávorek Challenge! What is this? Շնորհակալություն, մենք միշտ ինչ-որ բանի սպասում ենք։ Տարբեր մարդիկ տարբեր կերպ սպասում են տարբեր բաների։ Սպասում եմ iPhone 5-ը դուրս գա առնեմ։ iPhone 5-ը դուրս է գալիս, լավ է, սպասեմ միանգամից 5 եսը կառնեմ։ Գարնանը սպասում են, երբ է ամառը գալու, ամռանը սպասում են, երբ է աշունը գալու, աշունը սպասում են, երբ է ձմեռը գալու, ձմռանը բոլորով սպասում ենք, ինչքան է հոսանքի ու գազի վարձ գալու։ Ոչ մի կոնֆլիկտ տեղում չի լուծվում։ Երկու հոգի իրար հետ վիճում են, չեն կարողանում հարցը տեղում լուծել։ Սպասի, ստեղ էսա գալիս եմ։ Գնում ա գալիս ա, մյուսն արդեն ասում, դե որ տենց ա սպասի, էսա ես եմ գալիս։ Տաքսից իջնելուց վճարում ենք ու սպասում ենք, որ վարորդը մանրը տա, վարորդը սպասում ա, որ մանրը չտա։ Հաղթում են, որ ավելի ուժեղ ա սպասում։ Ինչքան եք լսել նման արտահայտություններ։ Սպասում եմ Քերրիս Ռուսաստանից զանգի, սպասում եմ Հոպարս Ամերիկայից զանգի, չգիտեմ, սպասում եմ Մորքուրս Ֆրանսիայից զանգի։ Լավ, սպասում ես, իսկ ֆրանսերեն պարապում ես։ Չէ, Մորքուրս հայերեն հասկանում ա։ Օքեյ, գնում ա Ֆրանսիա, սպասում ա, որ թղթերը լինի, միջև թղթերը լինի, մտում ա սուպերմարկետ, սպասում ա, որ մարդ չլինի, բան ա վերցնում, հետո սպասում ա, որ դեպորտ անեն, դեպորտ են անում, գալիս ա Հայաստան, նստում ա տունը ու սպասում ա, որ մյուս Մորքուրը Ռուսաստանից զանգի։ Մենք շատ ենք սիրում սպասել, դրա համար շատ ենք սիրում խաշ, որտով խաշը աշխարհում ամենաերկար է փող ուտեստն ա։ Դնում ենք կրակին ու սպասում ենք, սպասելու ընթացքում բլոտ ենք խաղում, բլոտ խաղալուց սպասում ենք, երբ է 4 տուղտ գալու, 4 տուղտը գալիս ա, սպասում ենք, մեկը մի բան խոսա, որ քուանշտանք։ Մենք միշտ սպասում ենք, միշտ սպասում ենք, ընտրությունները անցնեն, որ տենանք ինչ ա լինելու, ընտրությունները անցնում են, հենց հաջորդ օրվանից սպասում ենք մյուս ընտրություններին։ Վերևներում գիտեն, որ մենք սիրում ենք սպասել։ Դրա համար են ուզում ներդնել պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգը, որ մենք մի 30-40 տարի սպասենք, տենանք ինչ ա լինելու։ Ես չգիտեմ ինչ ա լինելու, բայց մի բան գիտեմ հաստատ. Հայաստանում հեփի էնդեր շատ քիչ են լինում։ Նո, մի քիչ չափազանցրեցի, ընդհանրապես չեն լինում։ Նկատել եք, որ Հայաստանում ցանկացած համեր կամ ներկայացում սկսում ա մի 20-30 րոպե ուշ։ Ողջ անձնակազմը կուլիսների ետևում կանգնած սպասում է, երբ են մարդիկ հավաքվելու, դահլիճը լցվի, որ սկսեն։ Ինչու օրինակ պետք է Անուշ օպերան ուշ սկսի։ Ինչու պետք է Անուշը, Սարոն, Մոսին ու մնացած այլ կերպարները սպասեն, ինչա թե Արմինե անունով մի հատ աղջիկ տանը մազերն ավենում ու մեյքափ անում առավոտյան 11-ից։ Դու գնում ես Անուշ օպերա, ոչ թե Անուշի հարսանիքին։ Ու հաստատ Անուշը իրան ցած նետելուց առաջ աչքը չի գցելու 9-րդ շարք, ասի, «Մամա ջան, ես ինչ մեյքափը, ես կգժպեմ, ես կմեռնեմ»։ Չկա նման բան։ Եվ հակառակ ծայրահեղությունները տեղեր, որտեղ պետք է սպասել, մենք չենք սպասում։ Օրինակ ինքնաթիռում վայրեջ կատարելուց հենց ակները կպնում են գետին, մի անգամից մարդիկ վեր են կենում, սկսում են իրերը հավաքել։ Եթե օդաչուն հայա, հուսով եմ նման կերպ չի վարվում։ Ստյուարդեսար ասում ա, նստեք, ինքնաթիռը դեռ ընթացքի մեջ ա, ոչ մեկի վեճը չի։ Ես միշտ աշխատում եմ վերջինը դուրս գալ ինքնաթիռից, անցնում եմ անձնագրային կետը ու տեսնում եմ այն մարդիկ, ովքեր նոր իրանց կոտորում էին առաջինը ինքնաթիռից դուրս գալու համար, հանգիստ կանգնած սպասում են իրենց ուղեբեռին։ Որովհետև ուղեբեռ տեղափոխողները չեն ընտրում ճամպրուկներ, «Էս հայի ա, էս հայի ա, էս իտալացին թող սպաս, էս գերմանց իրար ա»։ Հայերը շտապում են, իրանց արագ տվեք թող գնան։ Իրոք, հերթերի մեջ չենք սիրում սպասել, օրինակ բանկում, ես ուղղակի մի հատ բան եմ հարցնում գնամ, կամ սուպերմարկետում, իմը քիչ է, էլի ես վճարեմ գնամ։ Իմը տեղել են նման դեպք, կարծում եմ դալիճում կլինեն մարդիկ, ում հետ նման դեպքեր եղել են։ Ես սուպերմարկետում առևտուր էի, մի քանի բան էի գնել ու կանգնած էի դրամարկղի մոտ, երբ որ հասնում էր իմ հերթը, եկավ մի տղա, ասեց, «Ախպերս, կներես, էլի իմը մի հատ կոնյակա կլնի, ես արագ վճարեմ գնամ»։ Ասի, հա, իհարկե, բայց երբ որ տեսա կոնյակը, հասկացա, որ պիտի երկար սպասեմ,
որտեղ Լուի 13-րդ կոնյակը արժի 1 միլիոն 500 000 դրամ։ Սկզբում ինքը հաշվեց գումարը 100 հազարանացնորով, հետո աշխատողը հաշվեց, հետո հերթով նայեց, որ հանգարց կեղչ չլինի, հետո մի հատ էլ հաշվեց։ Հետո այստեղն ասեց, իսկ կարող ենք ուրիշ տոպրակի մեջ դնել, ունեք, գիտեք ինչ ասեց աշխատողը, ունենք, բայց վճարովի է։ Ոնց կարելի է տոպրակի գնով վախացնել մի մարդու, որը հենց նոր 1 միլիոն 500 000 դրամ տվեց կոնյակի համար։ Բնական է, նա վճարեց նաև տոպրակի համար, վերցրեց մանրը զարմացած նայելով կոպեկներին և մտածելով ինչ կլոր փայլուն բաներ է ու գնաց։ Մոտեցա ես, դնելով իմ շատ ապրանքները, բրինձ, մարգարին ու զուգարանի թուղթ, 750 դրամ, աշխատողը բնականաբար ճանաչեց, բա կարող ենք մի հատ նկարվել իրար հետ։ Ասի ես ավելի լավ առաջարկ ունեմ, եկեք միասին դուրս գանք, այն տղայի հետ նկարվենք։ Շնորհակալություն, Չարենց, հաճույք ձեզ համար։